Ճանապարհների նորոգում եւ սպասարկում, բարեկարգում, կանաչապատում, աղբահանում, սալմակրում, ջրամատակարարում եւ ջրահեռացում։ Թվարկած ծառայությունները դիզակշին նորաստեղծ ընկերության աշխատանքի ամբողջ ծավալը չէ։ Ընկերությունում ասում են, այնինչ արվում է շրջանի սպասարկման ոլորտում, հիմնականում իրենց ձեռքի գործն է։ Շրջվարչակազմի պատվիրով տարվա ընթացքում կատարվել է 368 միլիոնի աշխատանք, 131 միլիոն դրամ ուղղվել է սալապատմանը։ Մոտավորապես 13000 քառակուսի մետր սալապատում է կատարվել։ Այդ գյուղը սալապատում է լրիվ եւ այդ գյուղի բնակիչներն աշխատանքով ապահովում են։ 7 գյուղի պենը սալապատում կատարվելա, ներառյալ հադրութի շրջվարչակազմի մի մասը այն մասերը, որը դժվար անցանելի է։ Շրջկենտրոնում կառուցվել են հենապատեր, կամուրջներ, փողոցներն իրար միացնող աստիճաններ, վերանորոգվել է շուրջ 65 կիլոմետր ճանապարհ։ Զինմասից դեպի Հադրութի մեջը երեխե շուրջ 150-160 երեխա էր գալիս, բայց ճանապարհը ցեխ էր, չեն կարող, ցեխի մեջ էին մնում։ Պաստորեն այդ ճանապարհը այդ հատվածը սալապատվեց, հիմա երեխեքի արխային խաղալով այդ ճանապարհով գալիս են։ Նոր թաղամասի կողմից դեպի Հադրութի մեջը էլի նույն ձևի Հադրութ ավանում ասորվա երա դժվար անցանելի ճանապարհ չկա, հիմնական սա Հադրութ տարածքը խճապատված է։ Խոսելով աղբահանությունից, դիզակշինի գլխավոր հաշվապահն ընդգծում է, որ իրենք մեծ ուշադրություն են դարձնում Հադրութ քաղաքի մաքրության վրա, ամեն օր աղբահան մեքենաները դուրս են գալիս աշխատանքի։ Մյուստը ես չգիտեմ ոնց ա, ինչ չա, բայց ստե փաստորեն ամեն օր մեքենան դուրս ա գալի, բացի այդ զորամասի աղբահանումը սա մեկ է կատարում, մեր ուժերևն է կատարում այդ աղբահանումը, հետո այդ աղբը մշակումը։ Խմելու ջրով ապահոված են Հադրութ քաղաքն ու շրջանի բոլոր գյուղերը։ Գլխավոր հաշվապահն ասում է, ամեն ինչ արել են սպառողներին անխափան ջրամատակարարում ապահովելու համար, եւ այդ ամբողջ ծավալի աշխատանքն իրականացվում է ընկերության 90 աշխատակիցների ուժերով։ Միջին աշխատավարձը 120,000, բայց ընդհանրապես որոշ մեխանիզատորներ ստանում են մինչ 270,000-260,000։ Դիզակշինում տարին փակել են շահույթով, ասում են ֆինանսական միջոցների ավելացմանը զուգընթաց կարող են մեծացնել նաև աշխատանքի ծավալը, տեխնիկայի կարիք կա ու պատրաստվում են խնայված միջոցներով 2019 թվականին պահանջված տեխնիկան ձեռք բերել։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր